Հայրենիքի փրկության շարժման առաջին առավոտն է Բաղրամյան պողոտայում։ Մարդիկ երեկվանից այստեղ են մնացել, գիշերը հանգիստ է անցել, առանց միջադեպերի։ Մի քիչ ցուրտ էր, բայց որ կրակների մոտ կանգնում էինք, ցուրտ չէր։ Մենք մեր հայրենիքի համար ենք դուրս եկել պայքարելու, ուզում է ցուրտ լինի, ուզում է ջուն լինի, անձրև լինի, մեր տղաները, մեր զինվորները ցանկացած եղանակի մեր սահմանում կանգնում են, պաշտպանում են սահմանը, ասենք սա մինիմալն է, ինչ մենք կարանք անենք այսօր հայրենիքը պահելու համար, որպեսզի ազատվենք դավաճանից, թուրքի ագենտ Նիկոլ Փաշինյանից։ Հայրենիքը այս ծանր վիճակից փրկելու համար է Գրիգորը Արարատի մարզից այստեղ հասել։ Պետական ապարատում բոլորն են դեբիլ, լավ վերջը պետություն են կորցնում, մարդկանց հուսախապ են անում, խիչ են, մեկը գոնե տղամարդկություն ունենա, երկրի արժեք հասկանա։ Այստեղ տարբեր մարզերից են հավաքվել մեկ նպատակով։ Գրիգորն ու ընկերները ամբողջ գիշեր թեժվարարանի շուրջ քննարկել են երկրում ստեղծված թեժ իրավիճակը։ Տրամադրություններս մարտական է, շատ բարձր է, ոգևորված, տեսնենք առաջիկա ինչ կլինի։ Դեպի Բաղրամյան մարդկանց հոսքը չի դադարում։ Այս մարդը 3 ամսական երեխայի հետ է եկել, հայրենի երկրի ճակատագիրն է որոշվում։ Մենք բոլորս միշտ եղել ենք բանակի կողքին, այսօր եթե բանակը պահանջում է հրաժարական, ուրեմն շատ կարևոր հանգամանքներ կան, որ նաև կարող մենք բոլորս ֆիզիկական անձերը, այսինքն չտրամադրեն այդ ինֆորմացիան, չտիրապետեն, եւ դրա համար բոլորս կանգնել ենք բանակի կողքին։ Այստեղ բոլորն են բանակի կողքին, միասնական շարունակելու են պայքարը, ասում են, այս իշխանությունը պետք է րոպե առաջ հեռանա առանց ցնցումների։ Երբ բանակը միշտ ժողովրդի կողքին է եղել, ես չեմ կարծում, որ որևէ պետության մեջ լինի նախադեպ, երբ ազգ բանակի է վերածվում ամբողջ ազգամնակչությունը եւ այնտեղ պարտություն լինի։ Չեմ կարծում։ Հաղթանակը պիտի կայանա, որովհետեւ մեր պետության մեջ գոյություն ունեցող թուրքացին կառավարությունը, որը երկիրը տանում է տոտալ ոչնչացման, ոչ թե տանում է, այլ տարել է տոտալ ոչնչացման, հնարավոր չի նրա հետ շարունակել այլևս ինչ որ քայլեր անել։ Հոգևորականներ են եկել, չեն ուզում, որ հանկարծ բախումներ լինեն։ Հույս ունենանք, որ կտա հրաժարական, որովհետև ակնհայտ է, որ եթե ինք հրաժարական չտա, երկրում իրադրությունը ավելի լարվելու։ Իսկ մենք որպես հոգևորականներ բնականաբար դրա համար ենք պայքարում, եւ մեր ցանկությունը եւ նպատակը այն է, որպեսզի լինի խաղաղություն եւ երկրում իրավիճակը կարգավորվի։ Կարգավորվի եւ բանակն էլ կազմակերպվի, նորից վերակազմակերպվի։ Մարդիկ պատրաստ են փողոցում այնքան լուսացնել, ինչքան պետք լինի, վստահ են իրենց նպատակին հասնելու են, այս իշխանությունը հրաժարական է տալու։ Արմենուհի Հովսեփյան, Միլենա Պողոսյան, Վաչե Մատինյան, Հայլուրջ,